Որը ես եմ Ալեքսը եւ Նորոն։ Hi buddy։ Ժողովուրդ ջան, այսօր Նորոն բացում է 4-ը բալշո յաժիկ, ես մեգա յաժիկ։ Եկեք Նորոին հերթը տանք, Նորա ջան, բացի։ Так, մեկի ես ուզում ասեմ, ինչպես տեսնում եք, իմ մոտ նոր մարդու կա, ես։ Ժողովուրդ ջան, ինչպես նկատում եք, Նորոյի մոտ 8720 կուբը կա, լավ դու ասա, ապրիլի չնա։ 8720 կուբը կա արդեն, շուտով կդառնա արդեն, երբ որ 10000 հասնեմ, կտա ինձ նոր արդեն բրավելեր ստույն, ինչպես ես ինչպես գիտենք, հեսա, այսան շատ եմ սիրում։ Բանը Իրան կտա։ Նաև այսօր էս ոչ մի հատիկ բաշխորիացի կարող ձեզ բացեմ, կներեք իհարկե դեր համար։ Ու Իրան ընկավ այս մարդը։ Ինձ էս մարդուկը, որի անունը դեռ չեմ հիշում, կներեք, ես ասեմ Սկուիկ։ Սկուիկ, հա, Սկուիկ։ Լավ, նայեք, հիմա Ժողովուրդ ջան, հիմա 4-ը բաժոյի աշիկ, Ալեքսը մի հատ մեգա աշիկ։ Ժողովուրդ ջան, նայեք, 2286 կուբը կես մի երկու օրում։ Ժողովուրդ ջան, նայեք, հիմա ես մի քիչ բացել եմ կներեք էտի, բայց սրանից հետո արդեն էլ չեմ բացելու, մինչև էս էս գնաց դե, մինչև բոին հասնենք։ Հետո իրար հետ էլի բոն բացելու ենք ու տենց հավես բաներ։ Հիմա Նորա ջան, բացի քո բալշոյի աշիկ։ Չէ, ես քեզ եմ հերթ տալիս, առաջին թող Ալեքսը բացի իր բալշոյի աշիկ։ Ոայ, մեգա աշիկ։ Ժողովուրդ ջան, ինձ հաջողություն եք մաղթում, գնաց։ Ժողովուրդ ջան։ Փիծատաշո, շուխտենք ինչ ասի։ Մի հայս մի սեղմի հետենք։ Ալա լավարա։ Լավ, ոչինչ, գաջետ ռոզային։ Լավարա։ Ռոզային գաջետ է գնալ, որը ստերի մեջ վարդկանց կայնացնելու է ու Ժորջ ջան, այսօր չեմ հիշում, որ մեգա աշկնեի բացում։ Ոնց որ թե էս է, էլի բացեցի, չէ, ուրիշ։ Հա, Ալեքսը էլի է մեգա աշկներ բացել, բայց էլի բան չի ընկել իհարկե Իրանի։ Էս շուտում, բայց ընկել է Էլ Կամպեոյի գաջետ է մի հատ ընկել։ Հա, էդի անգես։ Լավ, Ժորջ ջան։ Տենակ դուրին ջոգ։ Մեր ուծը նախանձելու եմ։ Խնդրում եմ։ Չէ, չկա։ Չէ։ Մի քանի սա մարդուկ տալի բալշոյին։ Չգիտեմ։ Այն։ Խնդրում եմ։ Չկա էլի։ Խնդրում եմ, Աստված ջան, Աստված ջան։ Չկա։ Չէ։ Էլի չկա։ Լավ, ապսո, Ժողովուրդ ջան։ Բաբշե բան չնկա, բայց լավ, ոչինչ, դա մեկա նորմալ է։ Ժողովուրդ ջան, հեսա նայեք, էսի ունենում ենք, էս նովի ռուբեժը ու քանիսը։ Մե։ Հա, նովի ռուբեժը։ Լավ, էդիկը բաց ենք։ Так, եկեք խաղանք նակաուտում։ Նակաուտը խաղանք, եսը կխաղանք։ Ես դինամայք եկամ, նոր մարդուկով։ Որս դինամայք թե օրը չէ, ես ու մտրեմ։ Հա, հեսա քեզ ասեմ։ Արա, ասա, մի անգամ ես մի ընտրի տենց քո բաները։ Էլ կամպեո չեմ ուզում։ Չէ, կարմեն ընտրի։ Արա, չէ, կարը լավը չի։ Չէ, լավն է, եթե այդտեղից խաղաս, իծում է լավն է։ Արա, չէ, լավ չես դինամայքով։ Հա, դինամայքով խաղա։ Լավ, շուտ գնաց, ջան, տեսնենք էլ։ Մենք թե լավ, վայ, ասեմ, լավ բան են գրել։ Մենք թե լավ խաղանք։ Ահա։ Ժորջ ջան, ձեները իջացել ենք, որ մեր ձեները լավ լսվի։ Հա, Ժորջ ջան, կարող եմ մոտ մի քիչ կախեի, բայց կներեք էլի, դիտի։ Այո, Ժո, արա դես թռա։ Թռա, մամա։ Արա, չէ, չէ, չէ։ Հա, հա, դուսից մի հոգու սپانեցի Ժո։ Տենում եք իմ մոտ էլա կախում է Ժորջ։ Ժորջ ջան, Ժորջ ջան, ես հետ դրակացի։ Ժորջ ջան, նայեք, հիմա ես հետևից ես ցտակում, ակուն եթում եմ։ Նայեք, հեսա նայեք, իրեք հատ գցում ենք, հոփ, հոփ, հոփ։ Всё, жоч. Пешт у так, առաջին раունդը գրեցինք։ Դե դինամայքըս գնացինք։ Տեսեք, Ժորջ ջան, դինամայքը ինչ լավ մարդ էր։ Իսկ իմ էս մարդկուս էլի շատ եմ սիրում իրան։ Այն, շատ լավ է։ Մի ճիշտ է, մի քիչ նորային նախանձում, բայց հետո ես էլ եմ ունենալու։ Այո, շատ եմ սիրում Վորնին ու Սպայքին։ Հա, ես էլ սիրում եմ Վորնին ու Լիոնին շատ ուժը։ Ոս պայքին է, հա, շատ ուժեղ չէ շատ։ Ու Ամբերնն է սիրում, որ Ալեքսոնին, բայց ես չեմ հավատում։ Կարի բրոժը։ Գրեցինք ժողովուրդ։ Դա շատ լավ է, դե ձեր լայքերը մեզ օգնում են, որ կրում ենք, բա։ Հա, այսքան լայքը կան, լավ մենք խաղում ենք։ Ինչքան շատ լայք ու ժողովուրդ ջան, եթե էլի լիքը լայքեր դնեք, կարող եմ մյուս վիդեոյում, ասենք մի վարքյան, դնենք որտեղ մեգա յաշիկ կա։ Ասենք մի վարքյան, այսինքն հանենք որ այդքան չտանջվենք։ Մյուս մեգա յաշիկը միածտեղ է պիտի նայենք։ Բրավո, պասում։ Այսինքն հասնում է, այսա նայեք, հեսա ու։ Ժորջ ջան, մյուս մեգա յաշիկը բացում ենք էլի։ Ու կփորձեմ հասնեմ ինչև ստեղ ու կբացենք։ 10 օր ա մնացել, պիտի հասցնենք Ժորջ ջան։
U Georgian, mi-a des ancaputiun e mare. Arăcne să hasnele 2300-ին, ես հավելի մի խանգարի։ Նայ, Georgian առանցած վիդեոյում հիշում եք 70 թե քանիս էր, իսկ հիմա 1. Ասեմ, gamer-ը, ես հասա Brawl Pass-ից 20 game ստացա, եղավ իմ մոտ 90, 89 վառա 2 հատ մեգաեշիկ, որից ընկավ այդ El Primo-ի այդ gadget-ը, էտի։ Ու ակնապություն։ Կարե հիմա հավաքի իմ ուս Brawl Pass-ը առնեի, գտով գնացինք։ Դա տեսնենք հլա ոնց հավանկելին։ Դե դիման դինամայքս գնացինք։ Դինամայքս գնացինք։ Դա տեսնենք ոնց կխաղանք այս անգամ։ Spike կա, բան կա, բարլի կա։ Spike-ին դե մի անգամից մենք ցբխում ենք։ Դու մի ցբխի ապա ես կցբխեմ։ Վիո մերավ Spike-ը ապրած նորա ջան, որ թողեցիր ինձ։ Այ բարլին էս ով էր, ով էր։ Եսքի չեմ կա։ Արա, էսի սենց քամի է, հա։ Ուզեր քամի է, որ քեզ տենց չի թողում հենց այդտեղ։ Բարլի, ապերիշ կա, լավ էս։ Արա, էսի բարլի չի։ Հա, բա։ Արա, բարլի։ Դու ես ասում բարլի, ես չեմ ճոգում ես ասում բարլի։ Ժորժան չի ճոգե, ուրիշ մարդուկ էր, նույն դեմքնով է, էլի բարլին էլ է տենց դեմքով, ռոբոտ է։ Հա, էլի։ Դրա մար խառնել էի։ Արա, չմեռնես, կտպեմ։ Այս ամեռնում է ինքն իրան։ Օրը չմեռնես, արա կտամ կսպանեմ։ Դա կարա Ժորժես ինչ դժվարա։ Դա կյանքի ես թողեցվում եմ, հա։ Հելա խփի։ Всё, Ժորժան։ Всё, Ժորժան։ Ուֆ, որը։ Չնայեք, կարում եք, ես չեմ մեռնում, նայեք։ Արա Spike-ը զզվացրեց ինձ, արա։ Քան թույլիկը չի կարում խաղա։ Հոպա, գցինք, всё, մեռա Spike-ը։ Spike minus։ Նայեք, սա minus են կանում Spike-ը, արա։ Հոպ, հոպ, հոպ։ Արա, ինչ ուժ Spike-ը, արա։ Ինչն է, արա, ուժեղ նայ, Spike-ը մեռա պատը։ Հա, դու շատ լավ ես։ Դե իմ զենքի դեմ բոլորն են անզոր։ Ուհ, դա, Չի, քամի։ Արա Մերի։ Մերի։ Որո։ Իմ կյանքի հետ ասեմ, շատ քիչ էին, արա։ Այն Volt-ն է, սա բանը կամ Մերնի, անջել արա, չմեռա, լավ է, մեր թիմին լավ ուժող Volt-ը։ Արա ուր է այդ դի բաշտը։ Ստեյա, կամ ստեյա, բան։ Ամե, էս ով ակցում չի։ Դե ես։ Արա հեսա։ Всё. Всё, գետ։ Ա, Ժորժան, նայք, անսպանեց իրան։ Ա, Դա քյոթանս քարտը։ Ժողովրդյան մնայք, մեր բանենք, լավ։ Սիրուն բանենք անում ենք։ Հոպա։ Զեդ։ Քանի վիդեո է անում ենք։ Ինչ որը։ Ա, ոն որը օգտագործում է Սիլան Հորիզոն, որը էս անում։ Ամբեր չեմ ուզում, այսօր օգտագործել եմ էկ դինամայք։ Դինամայքի վրա լավ։ Կա դինամայքով գնացինք ուժեղացնենք դինամայքին, ժող։ Ուր է դինամայքոս։ Նոր ով չի հասկանում այն մտենքից նայողները, ինքը էս 150 Սիլան ուժը օգտագործեց դինամայքի վրա, հիմա ուժեղացնում եմ։ Հիմա ինչքան ունենք մենք։ Հիսա էլ չի։ Շո, հա, ուժեղացրեց։ Կյանքին արա 2900 էր, հիմա չգիտեմ ինչքան կլինի։ Ես էլ խաղամ իմ բազով, բոզով հոգնել եք։ Նորմալ արա այդտեղ։ Դա, պետք է հիմա սարին սարկացնենք, արա։ Օ, ինքը, արա այս բան, այս բազը դրել է, ես իմացա իմն այսքան շատ արա։ Ան մեկը նույն դինամայքը կանաչել էլի։ Վաշինբիտ, արա ես թքի, ես Վաշինբիտից։ Արա, սատկասին, արա, ես ի՞նչ ձև արա։ Արա Վաշինբիտից եմ խոխում ես։ Արա, ինձ էմ Վաշինբիտը ու բաները միասին սխս սատկասին։ Արա, չես Վաշինբիտի շատ եմ խոխում, ինձ շատ լավ է, արա։ Դավայ, սպանի Ալեքս, դավայ։ Так. Եվ Ալեքսը չի կարող գնի, հա, ոչ թե արա կարող մանա։ Ախում եմ, վշո։ Արա, ես աչքս տալիս մանա, ճարա։ Որի աչքը մեզի լավ է խաղում, արա, մենք ես top 2-ս եմ, նոն top 1։ Է, top 3։ Է։ Ինչ ճապ է, վատես խաղում, ասում եք վատես։ Բան ունես ասելու։ Հա, ունեմ, ու դուս ոչ չեմ խաղում, քինից լավ եմ խաղում, արա, է։ Է, օյ։ Օպա, Վաշինբիտ, հաջող Վալոդիկ։ Ապել կարող ես ես պատկացեցի ասել։ Հա։ Всё, Ժորժ ջան, գրեցի։ Ամենավատը ես եմ խաղացել, միքին դաժի չեմ արել։ Դրա համար լայք դնենք։
Ճորժանը որ նորը եթե խամ շատ հեշտ եմ կրում, սա ինձ ծբխ։ Նայեք, հեսա 6 կուբիկ էլ ու ես ստանում եմ, ասեմ քանի կոպեկ։ 200 դրամ գրել ասեմ։ Ճորժան, համը ամենաուժեղս այս պահին, ալիշտ ամենաուժեղը չէ՞ էլի, ռանգով բարձրը էլ պրիմոնա, առաջ ռոզաներ, հիմա էլ պրիմո եմ դարձրել։ Հա, իսկի մոտ ռանգովս սիլայով, հա, ես ինկատիրում, ա, ռանգ ես, հա, էտի մոտ ես ասեմ ուսի 21, ես 23, եր, եվ ոնց հետ ես էտ կարնա։ Որը էտ կարով դիշկան ես խաղացել։ 23, որը, ես որ էտ կարով դիշկան ես խաղացել։ Չէ, լավ նա, բայց ինչությունա, լավ։ Նա նորմալ է։ Լավ է ինչությունա։ Ժորժան, հիմա որ մենք այնտեղ, որ մենք ճամբարից եկել ենք, այնտեղ շատ ցուրտ էր առավոտները։ Ու հիմա այդտեղ նեն շոկա, որ չեն կարում դիմել։ Օրա, հա, հիմա Ժորժան պատկերացնում է։ Ուզում ենք այդ հանք։ Կարող է մի տարով այդ հանք, Ժորժան, պատկերացնում եք, մի տարի վիդեո չլներ։ Բայց ի՞նչ կլներ արա։ Դաս չենք եթե, բա Ժորժան։ Բայց ինչ կարող ես դիպեն դաս սովորել։ Դաս սովորեն, ես հետ գնալ դուն կգնայի դասը։ Օրա։ Всё, գիտես չէ բանը, ես ու Բելը իրար սփանացինք։ Բելը ինձ սփանաց, ես Բելին։ Կարվան կապեր։ Այո, որտեվ ես սխալ մարդ կտրեցի։ Հա, որովհետև դու սխալ մարդ ես ընդրել։ Գիտեմ։ Արա, ես ոնց եմ զզում ես սփանից։ Չէ, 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 դայ։ Արա մերի, աննորմալ, աննորմալներ։ Այո, չէ, աննորմալ։ Արա, այսով է 70-ը։ Արա, ժողովրդանալի կրվեցին, արա, ոնց, արա։ Չէ, հա։ Հա։ Մհա թե չէ։ Հա, ասացի, արա։ Դու ո՞վ ես ու բան ասացի տախա։ Որ կրվել ենք, որտեղ ես կուզնայի, որ կրենք, որտեղ ես կուզնայի։ Ցավոք, 3 կուբիկ։ Նայեք, ժողովուրդ։ Արա, իմ ո՞տ է 3 կուբիկ։ Չէ, արա, իմ ո՞տ 2-ս է։ Հա, 2, լավ։ Դե բայց դու քո դիմագին փոխի, ես եկա փոխեմ ես։ Ինչի՞ չփոխեմ։ Դինամիկին։ Ես փոխում եմ դրման։ Ես ինչ վեդրո։ Բո։ Էլ կամպեո։ Դա ասեն երբեսի վերջին խաղն է, արդեն 12 րոպե տեղում է վիդեոն դա։ Միշկան է 12 6 8 ին 10 վարքյան։ Դավայ արա։ Դա Ժորժան, պետք է կրենք։ Նորմալ է ստան։ Գնացինք ժող։ Ժորժան, մյուս վիդեոն կլինի կամ վաղը կամ ավելի մի քիչ ուշոտոր, որ ես կարանամ բան անեմ, բոմբացեմ, այլ ճիշտ հասնեմ բոյի այդ բանին։ Ա, չէ, բայց բոյին այդ հանարակ չի հասնի։ Չէ, որ հասնեմ, մի քանի օր է պետք դրա համար ասում։ Հա, կարող եմ դիճ ավելի շատ փան մի քանի օր։ Կարող եմ մի քանի հազար օր։ Այո, նորմալ է ստուգում։ Որը կարում ենք արդեն, всё, գիտեցի։ Ինչ գիտես, մեռնում ես։ Ես մեռնում եմ, արա, ես գիտեմ։ Արա, վայ դու ուրիշ մարդ ու կեր քո մոտ։ Մեռաբարը։ Всё, Ժորժան։ Սա էս։ Քանի որ էսի մեջ շատ լավ խաղերից մեկն է, այժմ խաղներ, ասենց ասեմ։ Դրա համար դուք լայկոսները մոռանում եք։ Է, չեք մոռանում, մոռանում եք։ Դնեմ։ Հա։ Всё, մեկից սպանեցին։ Չէ, ես էլ ուրիշին եմ սպանում, նայեք։ Վայ, ես թրա ինձ եմ սպանում արդեն։ Ահա։ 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 Որը մնում այս անգերը չմեռնի, արա խայտարակ կլնենք։ Արա խայտարակ եղանք։ Որը չկրվես, ապեր կտփեմ։ Արա չսրա կյանքի իշքն է։ Հա ջան։ Որ չի չոզոր այսի կորոնավիրուս աշկես։ Արա, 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 չի արա։ Ախարա ոտս։ Ալեքսիրա ոտին խփեց։ Քան ուժը խփեցի ցավից զռռը մեի արդեն։ Всё, ապե դու հաջող ապեր արա քեզ։ Խիչ հաջող չես անում, ինգեր։ Չի կարելի համենի բան։ Ինչ համ, ինչ համի։ Ապե, լիմոնի համ։ Նորով։ Արա, արա, քու արա, ես ո՞նց ցնեց արա։ Ինքան ասին կարում են կարա, կրվանք։ Արա, լավ, ժողովուրդ, այս մի հատ են խաղալում, որը, վայ, խաղում, որը պետք է կրենք արա։ Ես ավերցրեմ իմ ես նոր մարդուկիս։ Ուվ, սյո, սաղի ծբղ, դբլ տխուզ ուզում։ Նայք, որոց ես փորձնեմ ուրիշ մարդուկներով կրենք, բայց չէ, պետք է ասեմ, կրեմ ու մենք Արա, ինքան ձեռը։ Ժորժան, ես այնքան է ձեռով սենց գորալով տենց տամ մի ամիտ գլխիս։ Ձեռով գորալով։ Ձեռը որ սենց մի քիչ արժում է կարող տան։ Հա, թափա տալու տա գլխիս մի օր։ Արա։ Հոփ, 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 հոփ,
Dinamaiki shot am sirum. Da, și mișcă la cara că mare. Rata, da. Op, ara, este rang sah pahnu men, hapun pahnu men. Stuhov gen men, rang hapun pahnu men, ara. Hapi ara, mi kahi ara. Abe. E valut. Nai, ki sa inchin kanum. Jorgen, nai, mătnu men, ste. Ara, mi. Mer nu mă pe. Ale. Să cum nu-i la rău de Ara! Nu o să zice. Ara, hi nafsir. Schide e prost, o ce nafsir ce are. Ara, tu ești mă nafsir. Da. Și eu mă rog. Podcast-mă scărvenc. La orice haha calving. Orice haha round. George, iată duc uzum e compa video na redus gan, apoi mă comentarim grec, eli. E să te negova mernelu. Ara! Vom simți cașa tira motara. E din că cașeț? Ha. Mai că se înce ca un jovurt. Coi fotbal în cam. Mai că se gândim cu cțumeg. Păi ea nici. Ara. Ara, nici foame tine. Op, op, op. Te merg repede. Ara, ești nici aia, ce-i încă nu hoang vopșe? Să călveți în ara, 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 ara. Pem, ape, ce e și Mr. Pem, pe... Pi. Pi. Mă țin cetii. Mr. Pi nu zișa. Pingvina, Mr. Pi. Să văd că de aici. Ca... Ape, caroa care aici. Ce chică e, da? Ce căcării. Vără. Ape, să cărăm în cap, e. Nu e era. Și câte întâlnă în ceasul, mără. Ara, cări, ahpe, da, băi! Ara, mi hoche canet, mi arăș, tu pără, a scăță că hoche canet, pe tine. Ai. Țaboc. Țaboc. Lăs, bat. Sens, lăs, xeting, vat, verciatșing. Voci, Georgian, sens, la patahum. Եկի կես վիդեոյի տակ հավաքենք 7 լայք ու բաժանորդագրվենք ալիքին, բոլորին հաջողություն։